Ահատոր, Սասնա ծռեր, խմբագրեց պրոֆեսոր Մանուկ Աբեղյանը, աշխատակցությամբ Կարապետ Մելիք Օհանջանյանի։ ԺԳ պատում, Դավիթ և Մհեր, պատմեց Շատաղցի Մկրտիչ Հարությունյանը, գրի առավ Սարգիս Հայկունին։ Դավիթ և Խանդուտ։ Դավիթ կլնի կհասասում, մի երկու իրեք օր կմնա սասումա քյախքի մեջ, ցենով հովան, ինու խրոխպեր կսի, որդի, արիքի պսակեմ, Դավիթ կսի աղե, կպսակվեմ, վիր աղջիկ ուզես ձիկ խամար, կսի որդի Սլթան Չմուշի աղջիկ ուզեմ քի խամար, կսի խրոխպեր, ես Սլթան Չմուշի աղջիկ չեմ առնի, Ենտեղ ջուապ կհա, օղան տողան թակյավորի աղջիկ Խանդուտ Խանմին, կսին, մշ աշխրքին, Դավիթ կադրիչ ֆերս մի, Խանդուտ Խանմ որ գլսնա, կսի ուրաշղնիրուն, գինացեք ձի Դավթի խմա գյովացեք, կլնեն աշխնիր, կգյան Դավթի տուն, Դավիթ տուն չի, ավակսար նեջիրի գինացե, Դավթի խրողբերքսի, Դավիթ ես եմ, իրոնք սազեր կարնեն ձեր, աս Խանդուտ Խաթուն կգյովան, գիտեն թի Դավիթնի կսին, Խանդուտ Խանմի ճակտի լենութեն սենք, հալապակյաս թամամի, Խանդուտ Խանմի լեշի սապտակութեն սենք, Կուլա պամպկի նմանի, ինու աշկեր սենք, ինչպես ֆնջանի կատախի նմանի, ինու աշկի թարթպներ սենք, կրնկի ճղա նմանի, ինու հերկնութեն սենք, քյարսուն հալապագյաց թամամի, Դավթի խրողբեր կլնի վեր կնեղանա, կլնի ինոնց սազեր կկոտրի, ինոնց կտպի, կլնի են իտոնք Դավթին հիշունց տալով տնեն դյուս կհան։ Դավիթ ավակսարից նեջիր վեր թևին կգյա ինոնց հիրչև, կդիսնա երկու մարդ Դավթին խեր մերել խատած հիշունց կտան քյու վրանելով կգյան։ Դավիթ կսի այ մարդեր, Դավիթ ձե ինչի արեր, դու Դավթին հիշունց կտակ, կսին, բա մենք Դավթին հիշունց չտանք, մեր սազեր կոտրենի, Դավիթ կսի այ մարդեր ձեր սազեր հնչի կոտրե, բա կսի, մենք էլան գինացինք օղան տողան թակյավորի աղջիկ Խանդուտ Խանամ, Դավթի խմար գյովացինք, Դավիթ զարգեց մեր սազեր կոտրեց, Դավիթ կսի այ մարդեր, նայեմ խրողբերնի իլե, Դավիթ ես եմ, մեծի խամար գյովացեք տիսնանք ձեր Խանդուտ Խանմ, կսին մերսաս կոտրեց, անսաս ինչ հրտը գյովանք, կսի անձի խաբուլի, անսաս գյովացեք, իրոն կլնեն Խանդուտ Խանմ անսաս կգյովան, մեր Խանդուտ Խանմի ճակտի լենութեն սենք, հալապակյաս թամամի, մեր Խանդուտ Խանմի աշկեր սենք, չինի ղադախի նմանի, մեր Խանդուտ Խանմի աշկիրու թարթպներ սենք կրնկյու ճղանմանի, մեր Խանդուտ Խանմի լեշի կակղութեն սենք քուլա բամպկի նմանի, մեր Խանդուտ Խանմի հերկնութեն սենք քյարսուն հալապագյաս թամամի, ենտեղ Դավիթ կսի, դու գինացեք, ես տկյամ ուրբաթոր ձի խանմ տիսնամ, Դավիթ կլի կհատուն խրողբոր կնկյակսի, եմ շորեր լվա, ես տեղ տոհամ, խրողբերքսի կաչկա են շուն շանվորդի կինացած, տիսած ճամխեն խանած, Դավիթ կլնի կխեցնի ուրցին, որ էհա ուղան տողան թակյավորի տուն Խանդուտ Խանմ տիսնալու, կլնի կհա ուղան տողան թակյավորի քյախքի մեջ, Ղարիբի դուր չգիտի վար տեղենի, համեն բադանի, լանգեմը զարգի պադանգը պլուցի, ձիովգը կշիկ հա թակյավորի խաս բաղջի մեջ,
ձինգը թուղնը վարդ ռահաններու մեջ գերեցա։ Ձինգ անմախութենի հավուզի վրեն պարգի կկնի։ Ուրփաթորի Խանդուտ խանում կլնի, Դավթի ճամպախ կիշկա, դիսնա Դավիթ Յանիկը գա, կդիսնա մեկ մարդկը ձին թղեր խաս փախչի մեջ, վարդ ռահաններու մեջ գերեցա, ձինգ պարգե որ հավուզին քնիրի, կսի կաչկա են Դավիթնի, կսեն Դավիթ կոպիտ ծուր մարդի, են Դավիթ կլնի, ինչ խանդարան պարդա մարդի, գինացեք ասեք, որ են խասի եթի տերնի թղլնը հա։ Մեկ խացել տարեք թղուդի, նոր կսեք, մեր Խանդուտ խանամ կսի թղլնը հա։ Խաց կտանեն, տնեն Դավթի հիրչև, Դավիթ կուտի, ֆերզներ Դավթին կհան կսին, մեր Խանդուտ խանամ կսի թղլնը հա։ Ինու վավսի ելնի գյա, ձին թղնի մչխաս բաղջին, վարդ ռահանութի տրորի պայլևանտա։ Են ինոր խոր չի մաննի, ոց ուր պորտով խավ կուրտևով, մեր խաս բաղջի վրեն չերի չէ, են ինչ հատ ունի ուր կլխինքյա, զարգի պադանքյագի մտնի մչ բաղջին, ձին թղնի մեջ երեցա, ինչ խանդար անմարի վատ մարդի, թղլնը հա։ Ափսոսի, թե չէ ֆերզներ կգյան, ինու չոչ բրդուչ ինու ականջ կթղնին։ Դավիթ կսի, խոզի դու շոտ էրսե, քանի ես խատ չիր գիրե, ինչ ֆայդա խաց կերապրծան որսըցիր, որ սկոնի ես չմեա։ Իշ ենոն ծերնեն կգյա, թղ չխնայեն։ Ֆերզ կլնը Խանդուտ խանամին կսի, Դավիթ ասկնա կսի։ Խանդուտ խանամ կսի, իլեք գինացեք ասեք թղկյաստա։ Դուք սֆրեն պրեք ձեր թրիր տրեք տակ, քյարսուն ֆերզներ կլնեն, ուրինց թրիր կչլտեն, կդնեն սֆրի տակ։ Սֆրեն կպրեն վրեն խաց կդնեն, Դավիթ ղանչեն կգյա կսին, խրամեցեք խաց ուտենք։ Դավիթ կգյա կնստի միամիտ, որ խետները խաց ուտի։ Մեկ-մեկ պստիկ տաս արախ կպիրեն, կխմեն, կլնեն, մեկ-մեկ տաս էլ գինի գտան։ Դավթին որ գտան, Դավիթ կարնի ստաս կտպի պատկասի, մաղուղթ կդելով կչարեն։ Պիրեք մեկ կյասա ես գինի խմեմ կշտանամ։ Կրկի Դավիթ սֆրեն կծալի կտպի պատ կտիսնա քյարսուն թուրկը չելտուկ սֆրի տակնի։ Կծալի աստարեր կսի իշխորոտ եմ ծիունալ մեղ կլնը։ Ֆերզներ զարզանդ կդավր ֆերզներած կվախենան Դավթի մոտեն կսեն, աստված կամեցավ մենք չզարգինք Դավթին, որ մենք զարգիրինք ես մի սմեն էլ կսպաներ։ Գհան Խանդուտ խանամին կսեն, Դավիթ ասկնա արավ։ Խանդուտ խանամ կսի, գինացեք դու քյարսուն ֆերզ կայնեք խը Դավթին մետեղ, ես պանջարից խնձոր տզարգեմ։ Խանդուտ խանամ իրեք դիր խնձոր գտալի, իրեք դիր էլ կզարգի Դավթին։ Դավիթ ֆերզդիրուքսի, գինացեք Խանդուտ խանամին սեք, թուղթյա ես տիսնամ։ Խանդուտ խանամ կսի, գինացեք սեք Դավթին թղլնը հա։ Ուրփաթոր հղթի օրի, ես կհամ ուղթ։ Թղթյա հղթատեղ, աս մեմեկ կտիսնանք։ Թի որ ծիչի ճանչնա, եմ բաշ 20 քյազ վր խալքին պանցրի։ Դավիթ կլնի կխեցածին կգյատուն։ Կմնա չուր Ուրփաթոր, ուր շորեր լվալ կտա, կլնի հախ տատեղ Խանդուտ խանամ տիսնալ։ Կլնի կհա կդիսնա աղտավորներ կհան, գիշկա կյո մեկ աղջիկ մը մեջ աղտավորներուն շատ բանցանի։
կսի կոչկո, խանդուտ խանմ են կլնի, կհա կխասնի, ուրախըթնե չգիրի ինչըղ տանի, խանդուտ խանմի ճագատ կպակի, խանդուտ խանմ կյոմպ մգզարգի մջ դավթի կտեն կպրծնի երունք կգյա, Դավիթ կսի բանչը մսի, աստծուց կխնդրվեմ, Սև թակյավորից յավորներ գյան քուխոր վրեն կրիվ ուզեն։ Որ կրիվ գյան, ընձի մոհտա ճլես, ես համ կրիվ։ Մա պանի մերա, եմ լեշ խարամ լեշեր ու ծխանեք դյուս չոգեք, եմ նշաննել ինչի, եմ աչ թևի վրեն մսե խաչկա։ Դավիթ կլնը, կթուղնը, կհա ուրտուն, խանդուտ խանըմ, կհա ուրտուն։ Խանդուտ խանամ կտիսնա իշ, երգու սև ծիավոր եգան մաշին ու կյախքին, թակյավորի կյոշկ ու սարեն գխարցեն։ Կհան ուղան տողան թակյավորի կյոշկի սարի հերչև, կսին ահան, յան ուղան տողան թակյավորի աղջիկ, խանդուտ խանամ տտանեմ եմ տղին, յան էլ կրիվ տանեմ։ Ջուաբ որողկեց Դավթին սեաց, Դավիթին չխանի ծերի, ասկոն էլ թկյա ուր կրիվանի, ճարիշի։ Թիվոր չանի, ես տհամ, սև թակյավորի տղին տարնեմ։ Դավիթ ասաց բոշի, տալնեմ տհամ կրիվանեմ։ Դավիթ ելավ ուրձին կշեց դյուս, ուր շորեր խակյավ գինաց մշկրվուն։ Ենու քերի թուրոս թամբի էր արի ասեր էր ձնեքի ամանե, կհա սև թակյավորի կրիվ, յուրս կեշես կզարգես, էր կտեսուն կա ինունց էր կտեսան, թի կտրեց կտրեց, թի որ չկտրեց, հետ կտարնաս կգյաս։ Գինաց խասավ էր կտեսան մոտ, յուրս կեշեց, Անուն աստծունի տուր գյուր զարգեց երկտեսան, գյուր զերկտեսուն կտրեր են համա խարավ կամին կկեր, երկտեսուն կտրելու պաշտան վարուր կյոքին կայնավ։ Դավիթ գիտսա, որ գյուրս երկտեսուն չկտրեց սաց, Հայ եմ վիս կոդրվեր, եմ թևը սոլրվեր, եմ աշկերս խավարեր, Ես շիգե եմ կյուրս վրեր գտին չճրպեր։ Դավթի վիս կուտրավ, թե ուլրբավ աշկեր խավրավ։ Դարցավ զինք ուր որշնեց, աստծու խրամանքով սաղցավ։ Մեկ էլ խանչեց աստված, գյուրզն զարգեց երգտեսան, կդրեց տիսավ որ երգտեսուն, երգու տեղով կդրուկ, ինկավ։ Ասաց հել բետ ես են կյախ շշկրերի։ Անուն աստծուի տուր քշեց ուրցին գինաց մշկրվուն, գինաց եկավ երկու կելող, սև թակյավորի ասկյար կդրեց, սև թակյավոր իշրաց, կես գիշեր կլներ ժամանակ, զնջիլներ թալեց վրեր գտեսներ, փագինս Դավիթ կաբին վրսներաց, գիշեր, Ձենով հովան մշերազին տիսավ, Ստավիթ կաբին երգտես ներած վրեն, քիչի մնաց է որ սպանին։ Ձենով հովան կսի կնի քիլիվե, Դավիթ վրեն երգտես ներած կաբած ճրակ մարա, կնի կսի այտնավեր, պտխուկ խալիվոր, քյունքի կնի երաս Դավթին տսի, Դավիթ խանդուտ խանմի ծոց քեֆ կանի։ Ձենով հովան մեգնել քնավ, Էլ-մել մշերազին տիսավ Դավիթ վրսներած կապած, Էլավ էլ-մել սաց կնիկ, Դավիթ վրսներած կապածի նեղութենի մեջի, կնիկ ասի պատխուկ խալիվոր է սորձրերի, Էլ-մել դարնա, կանճարանա կկնի։ Մեկն էլ մշերազին կտիսնա Դավիթ երգտե զնջիլներով, վր երգտե սներած կապած, էլ կնկյան չլսի, գելնի վեր, ճրակ կանի կհա աղտախանեն,
ձերքը դնի սև մատկու կյամքին կսի այս սև մատակ, ընձի եպ տխասցեց Դավթին կսի առաբոտուն ժամ զարգոցին կխասուցեմ, կսի հայ չուվիս կուտրվի, կհա ձերքը դնի կարմիր մատկու կյամքին կսի, կարմիր ձենձի եպ կխասուցեց Դավթին կսի, կյու աշկեր պանաս խպես, վր ճանդկներած թապարս կարնես, ձենով հովան կսի, կյու մեշկը կանանչի, կլնի թիմարմը կտա, ճագատկը պակի կխեցնի, կանան չիս, որ դու ես որ եմ որդուն գխասուցես, գխեցնի աշկեր գխպի, բանա կդիսնավր ճանդկներած թապարս կարնի, կյարսունավուր ճամբաղ զատնի Դավիթ կպորա, որ կպորա կյարսունավուր ճամբաղ ձեն կհա կսի Դավիթ, աստված կյութուն չավրի, մե հիշա մարութա պանցր աստվածածին, մսե խաչ, որ պադրաստի կյու աչ թևին, մե կիտապ դու, Դավիթ կսի հայ վաղ եմ խրողպոր ձենի, եկավ ձի խասավ, աղուրդ կսի աստված եմ տունակոլի, մա ես ինչ գանդարն ձի մործիր եմ, գանչեմ մարութապանցր աստվածածին, Դավիթ կգանչի մարութապանցր աստվածածին, զինք թապ կտա սնչիլներ կկտրվի, Դավիթ կարցակվի, են սնչիլներու կտորներ կտիպնա, ասկար զմեն կճարտվի, գիչնի կտիսնա են ասկրից իրեք մարդի մնացի, էլ զատ չկա, են տեղ Դավիթ կուզի են իրեք մարդ սպանի, մեկ էլ Դավիթ իշ կտիսնա, երգնուց աստղերու հաշիվ կա, սև թակյավորի ասկրին չկա, Դավիթ երգու պատ երգու կելող քյուրկիկ չալալին կկշի, աս նոր կյացող ասկյար կդրի, մեկ ձերք է լեգան սմմեն չարտեց, Դավթի թուր արում պրնե էլ չխաղամս չանդգին, կյուրկիկ չալալի ապատյուկս էր ես կիտը խաղցացեմ խտամպիրուն, խտխարավ կյամուն խտերի կյակյան, մգա ես էլանոթի եմ թյել, թուրն էլ արուն պրնե էլ կդուր չանի, հեսոր ես կուզեմ դյուծի խաղցացես խտամպիրուն, կյուրկիկ չալալին կսի իշ կուզես խայը սատիսնանք, Դավիթ կսի կյուրկիկ չալալի, ես կինեք ուզեմ ածի թրուցես տանես վր պշրի վրեն տնես, թուրն էլ արնից լվամքի էլ թողնե մերեցաս թյել ռահատես, ես էլ խացամ ուտեմ ռահատեմ, կյուրկիկ չալալին կարնի ես Դավիթ կթարնի խտամպիրուն, կտանի ես սարով են տեղ պշրին վրեն գիչնի, են տեղ Դավիթս կյուրկիկ չալալին կթուղնա, թուր գլվա կյուրկիկ չալալին կերեցա, զինքն էլ խաց կուտի, երկուսով էլ կռահատին, Դավիթ կսի իլիկ կյուրկիկ չալալի, կիխեցնեմ հանք մեր գրիվն անենք, Դավիթ կխեցնի կհա երկու կելող կհա կկյա մշ սև թակյաբորի ասկրին, կկտրի կարվուց կպարձնի, են իրեք մարդ կսեն Դավիթ, մենք իրեք մարդ կյու բախտնինք ընկե կյու կյուրկիկ չալալու բախտ, աս մի չսպանես, մենք կլնենք խալուն կրակող, խայֆա չայի փող, կի ծառայություն կանենք մինչև օր մեռնելուն, ձենով հովան կկյա կդիսնա կյո իրեք մարդ նստած խտթավթի կշտին կսը, Դավիթ ետ իշ մարդ են, կսի խրողբեր իրեք վաղիր մարդ են, Դավիթ կլնի ոտատ ճամպախի հակսի, ես համ թուր թեղնեմ, վախենամ եմ խրողբեր են իրեք մարդ սպանի, թուր տանեմ խծի, վայ թե եմ խրողբերսի վախեցավ Դավիթ, թուր չտարավ խտուր, չուրեկավ խրողբեր են իրեք մարդ սպանեց, Դավիթ եկավ ասաց խրողբեր, դու ընչինա մարդիր սպանեցիր, ասաց որդի դուշման բաս մարդ սաղ կթուղնը, Դավիթ մեմիջոց ծիրնի չիրի գերե,
մեխատ կողինց ինու չեբներ, կողինց կարնի թալի թխուր խրողբեր, կարնի խրողբոր պոլորին ձունկը պտխծծի, խրողբոր ուշկ կեհա մերուկ կանգնի։ Դավիթ ենտեղ կաշկի տիսնա, մեսև ծյավոր ծին խեցե, են տեղեն չանտակներ ծախ արնելով աչ թալելով կգյա։ Դավիթ կիմնա թի խանդուտ խանամնի։ Զինքնել կխեցնի քյուրքիկ չալալին, կրեքեբի կհա հերչև կսի էյ անիրավ, են իշ դու իտև կան կգյաս, երեք եսակյախ կե խուրբան եմ արե։ Խանդուտ քյուրզմ կզարկի Դավթին, Դավիթ ուր քյուրս կտա հիրչև։ Խանդուտ խանեմ կպոխի, որ մեկ քյուրզ ես զարկի, Դավիթ կսի է, դու կոր ես, ես եմ, դու ընձի չես ճանչնա։ Դավիթ ենդեղ շատ կուրախանավր խանդուտ խանմին, խանդուտ խանմնել շատ կուրախանավր Դավթին, կլնեն կգյան չադրի տակ կտիսնան ձենով հովան խել կգնա ընկերի։ Խանդուտ խանմ կսի Դավիթ, եդա իշ մարդի խել կգնա ընկերի, Դավիթ կսի ես զարգծի, եմ խրող բերնի։ Հնչի զարգծիր, մարդ էլ ուր խրողբոր զարգի։ Չուր ես ոտած ճամխուն եկա, իրեք ֆուղարը մարդ սպանեց։ Խանդուտ խանամ դեղ տվեց, ձենով հովան աղեկցավ։ Արին ձենով հովան ուրենց խետ, եկան օղան տողան թակյավորի տուն։ Ձենով հովան մնաց մեկ իրեք օր, ուր խնամի օղան տողան թակյավորի տուն։ Ելան ձենով հովան ճամփուտրին, գինաց սասում ուր տուն։ Մեկ երկու իրեք տարի մնացին խանդուտ խանամի խեր օղան տողան թակյավորի տուն։ Աստված իտու Դավթին մեկ տղա իլավ, տղեն, որ ծնվավ, ինու ձեր խպված էր։ Դավիթ ձեր իտու ուր տղի ձեր պացեց, Դավիթ իշկաց մեկ պտուղ երուն մշինու ապան էր։ Ասաց այ որդի, կյարքի մուտ տա խողջ կենա պախիքի։ Դավիթ զուր տղեն կնքել տվեց, ուրխոր անուն դրեց վրուր տղին, տղի անուն դրեց Մհեր։ Մհեր ելավ ութին տաս ամսական տղա։ Դավիթ օղան տողան թակյավորին սաց, ես տհամ եմ թակյավոր ութենի վրեն, մնացերի անտեր, ասաց որդի, կհակ, դու էլ գիտեք, ես ձե չեմ կենասի մեհա։ Անտեսած ձեր որդի Մհեր կտա կնձի, թի ձեր տղենի եմ տղենելի։ Հաշիվ չկա, դուք ջհելեք, ձե տղա կլնի, ամա ես ձի տղա չլնի, տղա էլ չունեմ, Մհեր կպախեմ, անեմ ձի տղա։ Մհեր տվին օղան տողան թակյավորին։ Դավիթ ելավ առեց ըս խանդուտ խանամ, եկավ սասում վար ուր թակյավորութնին նստավ։ Գյալու ժամանակ տգեր Սլթան չմուշ Դավթին տիսավ, սաց էյ, ձխըդ քի կռիվ կանելու։ Դավիթը սաց, խնդրեմ, խծի արս կա, հեսոր չլնի։ Սլթան չմուշ սաց, դու գերտ վնաս, դու գյաս կռիվ։ Դավթի ծոց մեկ համայիլ էր, մեկ սանդրեն։ Դավիթ ուզեց Սլթան չմուշ խապեր, սանդրով հերթում ուտեր, սանդր աներ, համայիլ հերթվներ։ Խալատավ, համայիլ հերթում կերավ, եկավ տուն։ Հեվարին ուր շորեր խանեց, աշկեց վրուր թիվին տիսավ մսեխաչ սևցերի։ Ասաց հեյվախ, հեյվախ, ես պատջվա, ելավ սաց ճարնինչի տհամ սպանվեմ, են ժամանակվա մարդ սուչր հերտվնը։ Դավիթ տիսավ զինքսուտի հերտվցե, սաց ճարնինչի տհամ
Սլտան չմուշ ընձի սպանի։ Կնկյանսած եմ շորեր լմա տեղտու համ։ Ընձի չուրդի ընձի լող կծծու։ Այպըմ վրծիկ տիսնաս չիտասի միրես։ Այ մարդ, բա մինք իրի կնիկ ենք, ինչը կյու այպ տամ կյու իրես։ Կրիկ պիրեց դավթին լող կծծուց։ Տիսավ դավթի մսեխաչ վր աչ թևին սև ծիրի։ Ասաց դավիտ, ասաց չոր։ Ասաց դավիտ, կյու մսեխաչ ընչի սև ծիրի։ Դավիտ ասաց կնի կյուվի սկոդրվի, սկոնը սծիր, ես տհամ զարարվեմ էլ չը միգյա։ Դավիտ ելավ ձեր դարդակ գինաց։ Գյուրս բան չտարավ ուրխի է դուր էրդու մի խատեր, սպանվեմ մեղաց ազատվեմ, իչավ չիմաններ, Սլտան չմուշ ենտեղ աղբրի քարին տակ պախվեր էր, Նետ անեղն զարգեց դավթի ձախ գողին, դավթից յոտ գյումշուց են էլավ։ Խանդուտ խանամ կոշկ ուսարի վերեն նստած էր, դավթի բորալուց են լսավ, որ լսավ ուր սրտի քերբուն զինք կոշկ ուսարից տպեց տակ, ինու կելող խրվավ կոշկ ուսարի դրան հիրչիվ մշկերին։ Մգա ենտեղ յոթ հարասի ծորեն գվերցի։ Խանդուտ խանամնել մերավ պրծավ։ Դավիտ ու խանդուտ խանամ երկուս մեկտեղ տարան խորին։ Ձենով հովանելա վեր սաց եսի շանեմ, եմ թակյավորութուն մնացան տեր, սասման տնեն որ ցեղեն կդրավ, ես եմ մնացե դավթի զավակ մհեր, թի են էլ սաղլնի։ Ձենով հովան կլնի կհա ուղան տողան թակյավորի կյաղակ, կսի եմ թորդ ու ձի տանեմ, համ դավիտ սպանըցեն դավթի թոլ արնենք, համ սասում չմնա անտեր, տեր կենա ջոջանց տան։ Կսի խնամի հովան, դավթի զավակ մհեր, մերերի չկա։ Կսի որ մերերի համ ձեր գերեզմաններուն կաշկեմ, մեր տան մարդ, որ մեկ տարեկան մերնի, ինու տապան տաս հալապակյազի, երկու տարեկան մերնի, կսան հալապակյազի, քյարի տարեկան, որ մերնի, հմեն տարվան տաս գյազի ինոր գերեզման։ Թի որ հարցնես, մեր տան մարդ, որ 50 տարեկան մերնի, խարիր գյազին ու գերեզման տալնի։ Եմ թոր մհեր աստարի 3 տարեկանի, ես գիտեմ։ Կլնի կհա գերեզմաններ գիշկա, կաշկի, որ ինոնց տան ճանսի գերեզման ենտեղ չկա։ Կգյակսի խնամի, դու ընչի ընձի կխապես։ Եմ թոր, որ 3 տարեկան մերի ինու գերեզման 30 կյազի, 30 կյազ գերեզման չկա ձեր գերեզմաններու մեջ, ընչի ձի կխապես։ Կասի խնամի բասուտ չեմ ասի մերերի, կասի ճանամ ես գիդեմ չմերերի, դու չես ուզիտա։ Ձենով հովան կլնի մշկյախքին կպորա, մհեր, դավթի զավակ մհեր, դորիս դուսիլի։ Կյարսուն ավուր ճամպախ ձենով հովանից են կհեր, մեկ էլ խանչեց մհեր, դավթի զավակ մհեր, դավիտ սպանիր են, արի կութոլար։ Ձենով հովանը սկոն զարմանալի ձեն ուներ, բադաններ հիրչև խրվավ, մհերի ոտխի բադանել խրվավ։ Մհեր մորեն իլեր էր, լս արև չարտիս է ուրաչքով, շուշաբանդ հոդի մեջ են պախեր, չար գիդի արև ինչ էր, գիշեր ինչ էր, լուս ցերեկ ինչ էր, բանըմ աստվորես չարտիս է, չար խասկացե, ինու ոտխի պատ են կյախ խրվավ, մհեր տիսավ
արև արեց մչին ու օթխներու, մեկ մարդին ու գղանչի։ Ասաց օղան տողան թակյավորին, պապիկ, անձի գղանչ են, ասաց որդի էի։ Վարազա մինք մեզ սրդի համար քիչ ենք խանի դուս, ասքի թարլան կաբրցցենք մեր սրդի համար։ Քանի որ տղա չունենք, դու մեր տղեն ես, մեր սրդի փափագառնենք քինե։ Աղշար արև, աստվոր, լոսկա, քաղաք, մարդ կա, խազար մհեր կա, խազար Դավիթ կա, մամենակ դու ես մհեր։ Մհեր մեկ էլ կտիսնա, մեկ մարդ էլ մել խանչեց, մհեր, մհեր, Դավթի զավակ, խանդուտ խանմի զավակ, օղան տողան թակյավորի թոր, դու չես լսնա, քեք խանչեմ, քուխեր թարլան Դավիթ սպանիր են, թոլ մնացեք գետին, մա դու չես սիգյա, քուխոր թոլ առնենք, ախեր դու էլ սասման տան խոյուց ես, սասման տան խոյու գյարն ես, որս կոնսաց բադաններ զմեն խրվան, որ բադաններ զմեն խրվան, մհեր դուսի լավ գինաց, խրողբերտի սավս մհեր ճակատ պակեց, լալել են արեց աս մհեր գինաց սասում։ Ձենով հվան, որ գինաց սասում, սասման տան շորեր ճակեր խանեց, մհերին տվեց, ասաց որդի արխակի, սասման տան գյար դու ես մնացե, էլ ես խնայեմ վիր համար։ Մհեր շորեր խակյավ, զրնե խեղեն շապիկ խակյավ, քուրգիկ խաբութին խակյավ, ղավուղ ղադիֆին տրեց ուր կելող, թրիկ կեցակին կապեց վրուր, ռամիկ ֆերզին առեց ուր ծեր, քյուրզիկ չոչանին առեց տրեց վրուր թիվին, ճզմեն արզարամին խակյավ, գյամիկ սադաֆին էզար քյուրգիկ չալալու պիրան, թամք սադաֆին դրեց քյուրգիկ չալալու քյամակ, քյուրգիկ չալալին քեշեց դյուս, որ քյուրգիկ չալալին քեշեց դյուս, քյուրգիկ չալալին ասաց, հեյան իրավ, դու ինչ հատ ունես ծիխեցնես, քու պերաննի ծիխեցնես դու։ Մհեր ասաց քյուրգիկ չալալի, անբախտություն մանի խծի, ես էլ սասման տան գյառներուց եմ։ Քյուրգիկ չալալին ասաց, Դավթի խաթրի համար էդ մեկ խաբար ասացիր, քի ձեն չմի տա, գիլի ձիխեցի։ Մհեր կխեցնի, խրողբեր կտա ուր հեր չև, կհան սլթան չմուշկու կրվու մեջ, ձենով հովան կսի ես ինչ անեմ, մհեր տղայի անհիմայի զատ չխասկանա, ես էլ ծերացիր եմ, ծնե կռիվ չի գյա։ Քյուրգիկ չալալին կսի, էյ անիրավ, իշ կվախենաս, ես իրեք սկոմ ասկյարըլ նիկը կուտորեմ, են ինչ բանի եմ պոչի հերչև, եմ ոտներու հերչև, շնչիս հերչև զենոնկը կուտորեմ։ Մհեր կսի խրողբեր, մա մինք սասման տնեն չենք, չէ մինք սասման տնեն ենք, մինք մերնենք մեր գերեզմնի վրեն, թակյավորներ չն կենագյա, կշեհանք մինք մեր կռիվն անենք, ձենով հովանում հեր մտան կռիվ, ձենով հովան բոզ մատակ խեցերի, ընկերի մշ սալթան չմշի ասկրին, կիսասպանել կանի կսի, մհեր որդի ես կիսասպանել կանեմ, դու թամի, շատ կռիվարին չուր հեվարին զարգվան։ Խրողբեր կսի, եսային ճանոշ բանի բանջար կբրդեմ, խրողբեր կսի մհեր, դու կբրդես, ամա ես էլ քինե ուսա, էլ անոշ կբրդեմ։ Սլթան չմշկու ասկրի քյոք կդրին, մհեր կսի, ախիշ, եմ խորթոլ արի։
Կլնին կդառնան սասման քաղաք, ուրենց սասման ջոչտուն։